Հայաստանին պատու հասած աղետի հետևանքով Լոռու և Տավուշի մարզերի մի շարք բնակավայրեր ծայրահեղ ծանր վիճակում են հայտնվել։ Տուժած շրջաններին հրատապ աջակցություն ցուցաբերելու համար Գագիկ Ծառուկյանը հրատապ նիստ է անցկացրել Բարեգործական հիմնադրամի աշխատակազմի և թիմակիցների հետ։ Գագիկ Ծառուկյանը տեղեկություններ է ստանում, որ վիճակը ծանր է և պատրաստակամություն է հայտնել աջակցել տուժած շրջաններին, բայց նախ պետք է հասկանալ, ինչի կարիք կա, որպեսզի օգնությունը լինի տեղին և հասցեական։ Արգելի գործընկերներ, առաջինը ողջունում եմ ձեր բոլորին եւ այսօրվա իմ հրավերքի պատճառ հրատապ ջրեղեղի հարցնա, որ Լոռիում ջրեղեղի դեպոլոսել պատկերացին ջրեղեղավ երկրորդ օրը արդեն իր ավերվածություն արեց ու վերջացա, բայց մինչեւ այսօր կա որ փակեն մարտի գնահատություն չունեն, շփվելու առևտրի ծանր վիճակում են, այս կանոր ահավոր զանգեր ասել օգնություններ, դրա համար ես այսօր հրատապ հրավիրել եմ, որ ասեմ հանձնարարում ձեզ վաղ առավոտյան գնում եք այդ ջրեղի տարածներում հիմնական տարածքի ղեկավարության հետ և եկեղեցականների հետ, նայում եք, ընդհանուր բան չլինի, անհատական մարդիկ ինչ խնդիր ունեն, քանյոք են, ինչ պրոբլեմներ ունեն։ Գագիկ Ծառուկյանը թիմին հանձնարարում է գրագետ ու ճիշտ կազմակերպել աշխատանքը, տեղում ցուցակագրել բոլոր խնդիրներն ու ամենակարճ ժամկետում զեկուցել։ Աշխատանքներում արագ ներգրավվել կամավորներին ու գործի դնել նաև երիտասարդների ներուժը։ Ոչինչ ձևական չպետք է լինի, ժամանակը քիչ է, համակարգված ու հստակ աշխատանք է պահանջվում։ Ես դասում եմ, ոչ թե ձևական, ձևի համար գնացիք, ոչ, անհատական մարդիկ այսօր լուրջ խնդրի առաջ են, որ լիարժեք գնում եք, խոսում եք, բանում եք, ինչ կա անհրաժեշտ, ինչ է իրենց անհրաժեշտ պետք։ Լրիվ ցուցակագրում եք, նույն օրը գալիս եք, հանձնարարում եք, ինչ որ պետք է, կազմակ, որ մյուս առավոտ արդեն գնալու եք ամեն մեկը, քանի գյուղա, քանի բնակիչա, հանդիպում եք, լսում եք, անհատական ժողովրդի հետ, ոչ թե ասեն այսքանը, չէ, մարդկանց հետ, հասեով, անունով, ընտանիքի քանակով, հասկանալի, որ անձամբ դուք էլ տանելու եք այդ բաժանումը, ընդեիս դուրս գալուց արդեն զանգում եք, որ գոնե դուք էլ ձեր հոգու առաջ, խղճի առաջ իմանա գործ է կարել, կարող եք մեր հայրենակիցներին աջակցենք օգնենք։ Խոշոր աղետը գրանցվել էր մայիսի 26-ին Հանրապետության Լոռու և Տավուշի մարզերում, մասնավորապես Դեբետի, Աղստևի և Տաշիրի ավազաններում։ Հորդառատ անձրևների հետևանքով Դեբետ գետը վարարել էր և Ձորագետ ավանից մինչև Բագրատաշենի սահմանային անցակետ դարձել ավերածությունների պատճառ։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։